1994-ի մայիսի 12-ին Բիշքեքում ստորագրվում է Ղարաբաղի ադրբեջանական պատերազմում զինադադար հաստատելու մասին համաձայնագիրը։ Ղարաբաղի անունից այդ փաստաթուղթը ստորագրող Ղարաբաղի Գերագույն խորհրդի նախագահ Կարին Բաբուրյանն ասում է, որ զինադադարի պահպանման գլխավոր երաշխիքը կա։ То есть самой большой гарантией безопасности Карабаха это является те территории, которые мы контролируем. 1998-ի այսօրը Հայաստանում էր ԱՊՀ գործադիր քարտուղար Բորիս Բերեզովսկին, նրան ընդունել էր Ռոբերտ Քոչարյանը եւ նախատեսվածից 1 ժամ ավելի զրուցել նրա հետ։ Ռոբերտ Քոչարյանն ԱՊՀ-ի մեջ ընդգրկված միակ պետության ղեկավարն էր, որը ԱՊՀ վերջին գագաթաժողովում դեմ էր արտահայտվել Բերեզովսկու նշանակմանը ներկա պաշտոնում։ Я отношусь к этому именно вот так, как и прописано, Содружество независимых государств. Все не обязаны иметь одинаковую точку зрения, и, естественно, мы вообще совершенно не знакомы были с вашим президентом. Երևանում երթևեկության կարգավորման 10-օրյակ է նոր ձևավորված կառավարությունը վստահեցնում է, որ իր ուշքն ու միտքը մեր քաղաքացիների առողջությունն է։ Քաղաքի որոշ փողոցներում դրված են արգելքներ, որոնք հաճախ բացարձակապես տեսանելի չեն ուղևորներին։ Հայաստանը պետք է ազատվի Սերժ Սարգսյանից եւ Ռոբերտ Քոչարյանից 2000 թվականի մայիսի 12-ին Ազատության հրապարակում հրավիրած հանրահավաքում հայտարարում են աճ ուժերը։ Ըստ ելույթ ունեցողների, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանին պաշտոնանկելու հիմնական ճանապարհը նրան անվստահություն հայտնելն է։ Ռոբերտ Քոչարյանի ճակատագիրը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ վճռված է։ Քոչարյանը քոչելու է Հայաստանից։ Հոկտեմբերի 27-ի բացահայտմանը խոչընդոտում է ինքը Ռոբերտ Քոչարյանը եւ խոչընդոտում է բացահայտորեն։ Մենք դեռ մեկ դար պետք է սպասենք, որպեսզի հայ մարդը կարողանա ընդունել կին վարչապետի 2000 թվականի այսօրը հայտարարում է ազգային ժողովի падգամավոր Հրանուշ Հակոբյանը, պատասխանելով թե ինչու վարչապետ Արամ Սարգսյանի հրաժարականից հետո նոր տեխնատուների մեջ կնոջ անուն չկա։ Աշխարհի մոդելը ստեղծում են տղամարդիկ։ Մեզ հանձնարարում են, որ մենք կատարենք։ Մենք սիրով կատարում ենք։ Նույն նորն ավելի ուշ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի Հանրապետության 10-րդ վարչապետ է նշանակում Հանրապետական կուսակցության նախագահ, ազգային ժողովի միասնություն խմբակցության ղեկավար Անդրանիկ Մարգարյանին։ Կրթության նախարար Սերգո Երիցյանը համաձայն չէ ՄԱԿ-ի մի քանի օր առաջվա ուսումնասիրության եզրակացության հետ, ըստ որի կրթական ոլորտը Հայաստանում ամենակոռումպացվածն է։ Ինչպիսին երկիրն է, այնպիսին էլ կրթական ոլորտն է, 2005-ի մայիսի 12-ին հայտարարում է Սերգո Երիցյանը։ 10-րդ օրն է, ինչ Արտավազդ Վարդարյանը լուսացնում է ԿԸՀ-ի մոտ եւ չի պատրաստվում դադարեցնել հացադուլը։ Նա պահանջում է չեղյալ համարել 2012-ի մայիսի 6-ի խորհրդարանական ընտրությունները եւ բացահայտել մարտի 1-ի մեղավորներին։ Հացադուլավորի առողջական վիճակը վատանում է, բժիշկները զգուշացնում են, որ ճնշումը բարձր է, դա վատ հետևանքներ կարող է ունենալ։ Այս պոստը, այս տեղը, որտեղ ես հասարակությանը ներկայանում եմ որպես հացադուլավոր լքեմ